վստահեցավ ազոզո իրականության եւ մարդկային մտքով անընբռնել այդ վիճակին բաքուի մեջ լսված բան ասված դիտի ձեր մանկանոջը արքանդեն ով կնա դուն ասի ես սակայն խաղացավ հագարան որ Սիմոն Ձերոնին գիշեք Սիմոն Ձերոնի ուրիշ ուսը ծնավ իրեն ասավ քուսը դա սուրմը մի դիանսնի էսի ասավ այդ սուրը Հիսուս Քրիստոսն էր Քրիստոսի եւ ինքնա չաչրեցավ Մարիամ ասած են գիտագից էր Քրիստոսի հանդեպ հрьяները մեծ ցուցեր կատարեցին մեծ փողոքներ մեծ հարացանքներ Եվ որ Հիսուս հարածվեցավ, իր մայրն հարածվեցավ, չքորիկ, որ ասվածամա հերուն իր դունը գեցած, սեղանգը բարասե Հիսուսը, Հիսուսի գետ է վեր ասվածամա հիրը, մինչև խաչին դագն էր, դուք մայր եղեք, ձեր զավակը խաչին վրա խաչեն կամերով, արում լվա, ես ինչ իրականություն է, Եվ ասվածամա հիրը գիտակից էր, որ ասված իրեն մեծ պաշտոն մահացնեց, իր ծավակին աստված ուզեց որ աստծո մայր դառնա այս էակը այս մարդկային էակը եւ աստվածամայրը կործակցեց իրոջը աստծո հետ երկու փարգեն են վերջացել դրոսը հետեւաբար դիտենք բաղմ այս աստվածամայր այս երդասարդ աղջկան մեջ այս հավատարմությունը այս վստահությունը աստծո այս հավատքը իր մեջ ծնած այս երախային չի հասկանալ ինչ կդառնա գոր Ինչ է ով է աս երախան որ դմեզ նա ու դեղ է բեր դերաստված Ինչ է ասուր կործը Եվ զարմանալ օրեն ինքը պատճառ դարձավ Ասել ամար որ դա աս ասոն քինիչունին մի բան արա ծավտան Չէ Եվ Հիսուս համարագեց մոր ոչ Ավադրանը բանդեմ որ 12 աթագույի կարպուշեր մեծ չուրով լեպսեք ասավ իմա դարեք Եվ աստված իր հրաշագործ կյանքը սկսավ մարդկության մեջ։ Շնորհիվ իր մոր, շնորհիվ Մարիամ աստվածածին։ Աբա, մենք պետք է մտածենք այս իրականությունը վրա։ Այս Մարիամը մեր աստծո մայրը եղավ այս երկրի վրա։ Հետևաբար միջնորդ եւ բարեխոս։ Այս բոլորը դիտեցեք ինչպես որ ուզեք։ Բայց դիտեցեք քրիստոնական հավատքով, դիտեցեք իբրև օրինակ, աստվածամայրը միայն օրինակ չէ գիներու, աստվածամայրը դղամարդոց ալ օրինակ է, աստվածամայրը մայր է նաև և օրինակ է ամբողջ մարդկության, բոլոր անոնց, որոնք քրիստոսի կհավատան և քրիստոսի կապված են և կոչվեն քրիստոնյա։ Ինչ է վերջացա։ Օքեյ։ Ես սիրելիներ։ Մեկ հատված մի դիտարկ, Գրիգոր Նարեկացին, Գրիգոր Նարեկացին իր Ավոտամադյանի մեջ, Նարեկ կոչված գրքին մեջ 80-րդ գլուխը աստվածամոր նվիրած է։ Մեկ հատված մի դիտարկ, որ ես տարբանած եմ։ Եվ ինձ շատ կտոր, շատ սիրելի, հաճելի, շատ հոգիստ, ծնցո մեկ հատված մը։ Հասանգի առաջ դիսեմ նայ որ մեր եգերեցվո, հայ առակելական եգերեցվո մեջ գադարված կրետե ամեն աղոտ, կրետե գսեմ, գվերջանա ասվածամոր աղոտ, ասվածամոր ուղված խոսկոմը, պարեխոսության սրպովո ասվածածնին, գամ կեզի գաղավինինք, ով ամենասրպուհի գույս, Գարտամ այս նարեկացին աղոտքը իսկապես գլուխ կործոց մնե։ Ցույց տա մեր հայ եկեղեցվո հավատացյալներուն համաքրիստոնական եկեղեցվո զգացումը, գեցվածքը, հավատքը, հարգանքը, մեծարանքը աստվածամոր հանդեպ։ Գրիգոր Նարեկացին գսե, ինքը գսե, բայց մեզ միասին մենք մեր մտքի մեջ աղոտենք, և այդպես պիտի փակենք,
Parexose khntre aghache inz yamar khoska hasvatsamor bovatsi vorovedev gahavadam vor ku khoska piti entunvi azutsogome vdankvatsyem artsunkov ot okne inzi tun vor paravorvats yes ginerum ech im hashtutyanas azutsoy et hashtutyanas samar znrapir khntre ov znogot astutso Հոգացու երիր դժվարիս, ձերկ երգար է ինգածիս, որություն և թողություն հրաշակործ է ով աղախին և մայր աստուծո։ Բիտի պարձրանակ ու բատիվըտ ինձ մով, և իմ պրգությունս բիտի հայտնվի կեզ մով, եթե զիս կտնես դիրամայր, եթե վողորմիս ինձի սրբուհի, եթե գործվածս կտնես անարատ գույս, Եթե ինձի հուսահատիս համար միջնորդես միշտ սուրբ գույս։ Եթե պայքարիս ինձի համար, եթե թարություններս անուշ ծնես, եթե լացիս ցայնը կդրես, եթե կամ տվածիս նայիս, եթե ողորմությամբ ընդառաջես ինձի, թուն որ օրհնյալ ես, երջանիկ լեզուներու մաքուր շրտունքներեն։ Ահա գաթիլը միայն քուսական գաթետ Եթե մեջս անցրև է գյանք ուտա ինձի, ով մայրը պարձրյալին դիրոջ Հիսուսի, երգնքի առալիչին և համայն երջի եսին համայն մարդության։ Ես զագացությունը ձեր մեջ կսիրել են էր։ Չմորնանք դիրոջ մայրը Սուրբ Մարիամ Աստվածածինը, որովհետև եթե դիրոջ Հիսուսի կհավատանք, Եվ կվստահինք իր մորալ վստահինք, որ գեղեցին դված է մեզի իպրև մայր։ Հիսուս խաչին վրային առակել նսավ ահակու մայրը։ Այդ տեղ գներգայացներ ովանես առակյալը ոչ մարդությունը։ Հետևաբար չմորնանք, դիրոչ հետ պարապանենք, շնորհակալ լինենք և խնդրենք նաև Աստվածամոր Պարեխոսությունը միջնորդությունը մեր ոգևոր կյանքի մեջ։ Աստվածաբար էր Հիսուսի հետ ապրեցավ, լավ գճաշնար Հիսուսը, թող Հիսուսի մոտ աղութե, խնդրե, որ մեզի ամոդենա Աստված, ավելի մոդենա, ոտև Աստված որ կամ մոդենա, մենք պիտի ծարավնանք այդ իր մոտի գուտենեմ, Thank you.